Ես կապվել էի NASA-ի ինժեներական բաժնի հետ և պարզեցի, որ նոր մարսագնացը օգտագործում է նույն հիշողության հարթակը, ինչ Curiosity-ն։ Իսկ Curiosity մարսագնացը հագեցած է եղել երկու համակարգչով, որոնցից միաժամանակ միայն մեկն էր ակտիվ լինում և այն ուներ հետևյալ հատկությունները. 2 GB ֆլեշ հիշողություն, 256 MB օպերատիվ հիշողություն և 256 KB միայն կարդալու հիշողություն, որոնք ապահովում էին համակարգչի առանցքային ամենօրյա առաջադրանքները։ Մենք ցանկանում ենք պահպանել մեր ամբողջ ծրագիրը օպերատիվ հիշողության մեջ, սակայն պետք է կիսենք այս տարածությունը այլ ծրագրերի հետ։ Ուստի մեզ տրվել է օպերատիվ հիշողության 5%-ը, որը մեր հնարավորությունների առավելագույնն է։ Գումարային սա մոտավորապես 12.8 MB-ը։ Ես քննարկում եմ սա, քանի որ ցանկանում եմ ներկայացնել ժամանակի և տարածության փոխզիջման գաղափարը, որը հաճախ է օգտագործվում համակարգչային գիտության մեջ։ Ես ուսումնասիրում էի IV-46-ի ստեղծման ծրագիրը, և նրանք ունեին միլիոն պարզ թվային բազմություն, որպեսզի իրենց ալգորիթմը, որքան հնարավոր է, կարողանա անել քայլեր միայն պարզ թվերով, փորձարկման բաժանման եղանակով պարզության թեստ իրականացնելիս։ Սա նոր հարց է առաջացնում. ինչու չպահել մեզ անհրաժեշտ բոլոր պարզ թվերը, իհարկե մինչև որոշակի սահմանը, բազմության մեջ, դրանք ընթացքում հաշվարկելու փոխարեն։ Նախորդ տեսանյութում մենք նշեցինք, որ սա կբարելավի փորձարկման բաժանման ալգորիթմը։ Կարող ես տեսնել, որ այս ալգորիթմը չօգտագործելով բազմաթիվ քայլեր, այնուամենայնիվ սկսեց շատ դանդաղ աշխատել, և ի վերջո նրա աշխատանքը խափանվեց, մինչև քայլերի սահմանին հասնելը։ Հետևաբար, հնարավոր չի եղել արագորեն լուծել մեծությունների խնդիրը, որը ես սահմանել էի նախկինում, և այս դեպքում նրանք ժամանակ էին շահում բաժանման կրկնվող թվերի միջոցով տարածության հաշվին, որը հենց բազմությունը պահող հիշողությունն է։ Այսպիսով ինչու սա չաշխատեց։ Արի կոպիտ հաշվարկ կատարենք, օգտագործելով այն ամենը, ինչ սովորել էինք, որպեսզի պարզենք, արդյոք այս մեթոդը հնարավոր է կիրառել հիշողության մեր սահմանափակման դեպքում։ Հիշիր, մենք պետք է կարողանանք աշխատել ընդհուպ 9 կվադրիլիոնն անցնող թվերի հետ։ Մեր փորձնական բաժանման ալգորիթմը պետք է ստուգեն բաժանարարները միայն մինչև թվի քառակուսի արմատը, և եթե դրանք հասնեն այդ կետին առանց գտնված բաժանարարների, ապա կարողանան 100% անոր ճշգրտությամբ ասել թիվը պարզ է, թե ոչ։ Այսպես, քանի պարզ թիվ կա մինչև մեր սահմանի քառակուսի արմատը, երբ 9 կվադրիլիոնի քառակուսի արմատը 94.9 միլիոն է։ Քանի պարզ թիվ կա մինչև 95 միլիոնը։ Բարեբախտաբար մենք սովորենք այս հարցի պատասխանը մոտավոր ստանալու մաթեմատիկական եղանակը՝ պարզ թվերի թեորեմի կիրառումը։ Այսպիսով, որևէ x թվից փոքր քանի պարզ թիվ կա, այո, x-ը բաժանած բնական լոգարիթմ x-ով, և եթե x-ը հավասար է 94.9 միլիոնի, ապա թվերի քանակը կլինի մոտավորապես 5.1 միլիոն։ Այժմ, քանի որ մենք պահպանում ենք այս պարզ թվերը, պետք է պարզենք ամենամեծ պարզ թվի չափը՝ 5.100.000-րդ պարզ թվի չափը, որը մենք գիտենք լինելու է 94.9 միլիոնից փոքր որևէ թիվ։ Ահա, ես երկու անգամ ստուգեցի աղյուսակը, և այս պարզ թվի իրական արժեքը, ամենամեծ պարզ թվի, որը մենք պետք է պահենք մեր սահմանների քառակուսի արմատի տակ, արժեքը 29.078.611 է, իսկ որքան հիշողություն կզբաղեցնի այս մեկ մեծ պարզ թիվը։ Դա պարզելու նպատակով արի փոխարկենք թիվը երկուական համակարգի, քանի որ հենց այդպես է համակարգիչը պահպանելու այն, օգտագործելով հիշողության փոքրիկ անջատիչները։ Մենք սովորել ենք սա համակարգչի հիշողության տեսանյութում։ Բիթերով ամենամեծ պարզ թիվն ունի այս տեսքը, այսինքն 24 բիթ կամ 3 բայթ է անհրաժեշտ այս թիվը պահելու համար։ Դիցոք, մենք ցանկանում ենք յուրաքանչյուր թիվը պահել հիշողության մեջ, և քանի որ մենք գիտենք, որ ամենամեծ թվին անհրաժեշտ է 24 բիթ, ապա կարող ենք պատկերացնել 24 բիթանոց թուփերի երկար շարք, որտեղ յուրաքանչյուրի մեջ մեկ պարզ թիվ է պահած։ Այսպիսով, քանի բիթ է անհրաժեշտ այս ամբողջ ցուցակի համար։ Անհրաժեշտ հիշողությունը հավասար է արժեքների թվի կամ պարզ թվերի քանակի և մեկ արժեքի տարածության արտադրյալին։ Մենք ունենք մոտ 5.1 միլիոն արժեք, որը կբազմապատկենք 24 բիթով մեկ արժեքի համար և կստանանք 124 միլիոնից ավել բիթ, կամ եթե արտահայտենք բայթերով, մոտ 14.7 միլիոն բայթ։ Սա էլ իր հերթին մոտ 15 մեգաբայթ է։ Ուստի հնարավոր չէ պահպանել անգամ այս թվերի ցուցակը հիշողության մեջ, հաշվի առնելով մեր սահմանափակում։ Սա պարզապես հասարակ օրինակ է։ Այն իրականում թերագնահատում է իրականում քեզ անհրաժեշտ հիշողությունը։
Օրինակ, բազմության հիշողությունը պետք յուրաքանչյուր տարի ցուցիչի համար, եւ յուրաքանչյուր ցուցիչը 32 բիթանոց մեքենայի պարագայում 4 բայթ է։ Ուստի անհրաժեշտ հիշողության իրական քանակը շատ ավելի մեծ է 15 մեգաբայթից։ Այսպիսով, մենք գիտենք, որ մինչև մեր հարաբերականորեն փոքր սահմանի քառակուսի արմատն ընկած պարզ թվերի պահպանումը հնարավոր չէ հիշողության մեր սահմանափակմամբ։ Մենք չենք կարող օգտագործել այս եղանակը։ Շատ լավ, իսկ ինչ կլինի, եթե արժեքները նվազեն 1000 կամ 10000 անգամ։ Ժամանակակից գաղտնագրող համակարգերը օգտագործում են բիթ կամ ավելի մեծ թվեր, դարձնելով որոնումը ու համարակալումը անհնար։ Օրինակ, եթե որևէ մեկը խնդրում է քեզ կազմել ցուցակ բոլոր այն պարզ թվերի, որոնք հասնում են մինչև 200 նիշ, դու չպետք է անգամ փորձես դա անել, քանի որ այդ բոլոր թվերը պահպանող կոշտ սկավառակն ավելի ծանր կլինի, քան տեսանելի տիեզերքը։ Ես կթողնեմ բոլոր հաշվարկները, որպեսզի փորձես անել դրանք մյուս անգամ ռեստորանում գունավոր կավիճներով և թղթով, ամբողջ սեղանի երկայնքով։ Սակայն հիշիր, որ կան մոտավորապես 10-80 աշճան ատոմներ տեսանելի տիեզերքում, դա 80 նշանոց թիվ է։ Այժմ պատկերացրու, որ կա հիմնական սահմանափակում մեզ հասանելի տարածության կամ հիշողության համար։ Անկախ նրանից, թե որքան ժամանակ այն կզբաղացնի, միշտ գործում է փոխզիջման մեթոդը։ Տարածություն կամ ժամանակը օգտագործելու միջև, որպեսզի լուծենք մեր խնդիրները։ Այսպիսով, որպեսզի լուծենք պարզության թեստը արագորեն կատարելու խնդիրը, փոքր տարածության և քիչ ժամանակի պայմաններում պետք է ամբողջովին նոր մոտեցում ցուցաբերել։